green on air and the sand for air. For mother said, are you on the green? Yet on the day, the drums are gone. Let's go ahead, last time to John. Ավստրալիայի հայկաղութի գազմավորումը սկսած է 1950-ական թվականներում։ 1964-ին միջնարևելք երկիրներում մեջ թաշնակցականի երթումը գադարած 12 ընկերներ հավաքվեցան Սիդնեյի Քեղադեսին հանրային բարդեզներեն մեկում մեջ քիշերմը ու մեկնելով նորաստեղծ քաղուցի ցանկը ավելի լավ գազմագերբելու եւ հայաբահբանության աշխատանքները ավելի ամուր հիմերու վրա տնելու առաջադրանք են ստեղծեցին առաջին գուսակցական խումբը ու թիմեցին հոյից ակերակույն մարմնին բյուրոին որբեսի վավերացներ խումբին կորձնեությունը ավստրալիո տարածքին Ստանալի յետքույթը բյուրոյի վավերացումը խումբը անցավ գազմագերբական աշխատանքներու Գարջ ժամանակամիջոցի մեջ ավելցավ ընկերներու թիվը եւ համացային հույթը գազմագերբական կանոններուն խումբը վերածվեցավ յենթագոմիդեի իսկ որոշ ժամանակ անց գոմիդեի 1965 թվականին, երբ որբես յենթագոմիդե գործեր շրջանը, յենթագոմիդեի նախաձեռնությամբ հիմը թերվեցավ նաև գուսակցական խումբը Մելբուրնի շրջանի մեջ ու սկսավ գազմագերբվել Մելբուրն քաղաքը եւս։ Գազմագերբությունը ամենդարի գազմագերբեց հայ-ապոական թաշնակցության օրվան եւ մայիսի 28-ի անկախության արիթով խրախճանքներ։ Գազմագերբությունը իր կորձնեությունը առաջ տանելու համար ունեցավ բազմաթիվ հանցնախումբեր ու երբեմն գազմագերբեց հադուկ արիթներու նվիրված սերնարգներ, ինչպես Հույթը 100-ամյակ, Սիմոն Զավարյանի մահվան 100-ամյակ եւ այլն։ Գազմագերբությունը ինչպես ամենուրեք ունեցավ ողջ ընկերներ փարապանելու գեցվածք, սակայն հադուկ քրքույկով մարժևորեց արհավետ բաժնված ընկերներու հիշադակը, որոնք արժանիորեն հայ-ղափոական ճշտացության ջամփով ծառայած էին Հայաստանին ու հայության։ Քրքույկի հրադարագման արիթով եղավ հոգեանքիստ բոլոր ճշտացական ընկերներու հոգիներուն խաղաղության համար։ Ինչպես այլ քաղաքներում մեջ կորձաթրվող ասկային ցանկին նորագազմ գազմագերբության համար առաջնահերթություն էր ուղեգից միություններու գազմավորումը, որոնց միջոցով կարելի լաձարայել հաստատվող հայության եւ այդ իմաստով 1965-ի մարտ եւ հոկտեմբեր ամիսներուն հիմնվեցան հոմենթմենի եւ հոմի միությունները Սիդնեյի մեջ։ Հայ մշակութային միությունը, որ արդեն իսկ հիմնված էր, որոշեց իր գաննակրի մեջ փոփոխություններ կատարել, մասնավորապես իր ունեցած Մարզական կորձնությունը փոխանցել հոմենթմենին ու որպես մշակութային ու գրթական միություն միանալ ստեղծվող շարժումին հետակային վերածվելու համազգային միության։ Առաջին օրեն հստակ էր, թե ուղեգից միություններու կորձնությունը ձևալելու եւ գազմագերբելու համար չափազանց կարեւոր էր ագումբի մկոնությունը ու գազմագերբվեր ծրագրված աշխատանքները։ Հույթը Սիդնեյի հիմնադիր ժողովը արդեն որոշում արած եւ ընկերներու համեստ մասնակցությամբ կոյացուցած էր գումար ու ստեղծած էր ագումբի կման ֆոնդը, որ գլխավոր հիմքը հանդիսացավ աբակային այս կծեվ աշխատանքներուն։ Շուտով ուղեգից միություններու կողմէ ստեղծվեցավ ագումբի կման հանցնախումբը, որ անցավ աշխատանքի ու վերջապես 1969-ին գարելի եղավ հողաշերտ մկնել Բլեյցվիլ շրջանի մեջ, սակայն գառուցման արդյունություն չդարենալ առնելու պատճառով ծախվեցավ եւ ավելի մեծ հողաշերտ մկնվեցավ Չերի Հիլս շրջանի մեջ 1972 թվականին։ Բայց եվ այնպես ագումբի ծրագիրը վերջապես իրականացավ 1976 թվականին ներգա հայ մշակութային կենտրոնի քնումով հայահոց Ուիլբի շրջանի մեջ, ուր գտնվածան գուսակցական ու միութենական աշխատանքները։ 1965-ը լալով մեծ եղերնի 50-ամյակը նորաստեղծ գուսակցությունը զարգդվավ 50-ամյակի աշխատանքներուն ու այդ տարին ստեղծեց հայթադի հանցնախումբը, որ մեծ հաջողությամբ կշարունակե հայթադի հետապնդման աշխատանքները մինչև օրս։ Շատ ճանցած սկսավ հրադարագվին հայթադ բարբերաթերթը։ Իր կորձնեության 49 տարիներու ընթացքին հետևելով հայ-ղափոական թաշնակցության ընդհանուր ժողովներու ռազմավարության հոյթ հայթադի հանցնախումբը մեծ վճռագամությամբ աշխատեցավ ու ճանոթացուց հայթադի էությունը հայթե ուդար հասարակության ընդհանրապես ու ավստրալիո բետագան շրջանակներում մասնավորապես։ Այս կորձնեությանց որպես արդյունք է, որ ընդունվեցան Փանացևեր, Նյու Սաութ Ուելզի եւ Սաութ Օստրալիայի խորհրդարանները ներս հայոց ցեղասպանությունը ջանցող ու հաստատվեցան հուշագոթողներ։ Ժամանակի ընթացքին մեծավ հայթադի հանցնախումբի կորզելաթաշտը Հայաստանի անկախությամբ ու Արցախի ազդագրական պայքարով ու անկախությամբ։
Այսօր Արևմտյան Հայաստանի ցածին գողքին Նորանգախ Հայաստանի, Արցախի, Ջավախքի ու Նախիջևանի հարցերը մնային ներգայություն են հայտարի աշխատանքների օրագարկի վրա։ Հայտարի անցնախումբը գերդաբնդի այս հարցերը ու կորձակցի հագաթուրք ազգերու հետ, որոնք նույնպես վնասված են թրքական օդարադյաց քաղաքականութենեն։ Հայտարի անցնախումբը դարիներու ընթացքին գազմագերբած է ցեղասպանության ուսումնասիրության սեմինարներ, ոգեգոճման դարեգան ծերնարգներ, հայտարի օրեր, հայտարի գլոր սեղաններ, ցույցեր թրքական, խորհրդային միության ու հունգարական թեսպանաբուններու առջև, օժանդակած կամ իրակորձած է հուշարձաններու դեղաթրում մեծ եղերնի խորհուրդով, հրադարագած է քիրքեր և հուշամադյաններ, սերտկաբեր ստեղծած է քաղաքական թեմքերու հետ ու անոնց կորձուղած Հայաստան, որովհետև ավելի լավ ճանչնան հայտարի էությունը ու հայրենիքը։ Կազմագերբած ցույցեր այլ հարցերով, որոնք կնվաստեն հայության ու հայտադին, ինչպես քեսաբի, հրանտինքի, քաղաքական փանդարգյալներու և խորհրդային միության հագահայ որոշումներու թեմ, կազմագերբած է բազմաթիվ դասախոսություններ և սեմինարներ, օժանդակած է հայ կամ հայանպաստ օդար թեմքերու քաղաքական ընդրությանց։ Հայտարի կորձունեությունը կշարունակե առանց կմնալ հոյթա քաղաքական պահանջադիրական պայքարին։ Ուղեգից միությունները հայաղապողական թաշնակցության մշակութային, գրթական, պարեսիրական ու մարզական քաղաքականության թարգմանը հանդիսացած են, միշտ կաբեր հաստատելով ժողովրդային խավերուն հետ ու սպասարգելով հայ ժողովրդի գարիքներուն հիշյալ մարզերեն ներս։ Յուրաքանչյուր միություն իրարակելության գծով աշխատանք տանելու գողքին, հետևելով շրջանի կուսակցական մարմնի ուղություններուն, մասնակցություն բերած է ազգային այլ կորձունեությանց։ Երեք ուղեգից միությունները սկսած են մասնաճյուղի հիմնումով, իսկ այսօր ունին իրենց բազմաթիվ մասնաճյուղերը գողովանավորվին շրջանային վարչություններով, անոնք բոլորն ալ գումարեն իրենց ընդհանուր ու շրջանային ժողովները ընդրելով իրենց վարչությունները։ Դարիներու ընթացքին երեք միություններու գետխնական վարչությանց բազմաթիվ ներգայացուիչներ այցելած են Ավստրալիա կարևոր առիթներով ու զարգտված են դարված աշխատանքներում։ Անցելով յուրաքանչյուրի կորձնեության, ՀՕՄ-ը պարեսիրական մեծ աշխատանք տարած է ծառայելով չքավորին, որբին ու գարոդյալին, անհամար ծառայություններ մատուցած է հիմնելով մանգամսուր ու աշխատանքներ տարած, որոնց բոլորին թվումը գարելի չէ։ Աննպաստած է հայկական վարժարաններուն ու գրթական նպաստներ հատկացուցած է հարաչաթեմ աշակերտներու, հայրենիքի կամ սփյուռքի այն վայրի մեջ, ուր գարիքը սկացված է, անկտնված է միշտ պատնեշի վրա։ Հոմենթմենը ամեն տարի գազմագերբած է նավասարդյան խաղեր Սիդնեի կամ Մելբուրնի մեջ, բահած է մարզական ու սկալդական բազմաթիվ խումբեր, գազմագերբած խրախճանքներ ու հատուկ առիթներու խրախճանքներ, ինչպես մարզիկ բարբերաթերթի 25 ամյակ, մասնակցություն բերած է համահայկական և համահոմենթմենական խաղերու և բանակումներու ու գազմագերբած է մայիսի 28-ի առիթով դողանցքներ։ Համասկային է ստեղծած է միօրյա վարժարաններ, ապա ամենօրյա Արշակ և Սոֆի Քոլսեն ջեմարան, որոնք Թերի Հիլզի և Ինգլսայդի հողերուն հիմնարկեքը գադարած է մեծ հանդիսությամբ։ Համասկայինը դարիներու ընթացքին ունեցած է երգչախումբեր, բարախումբեր, թաբերախումբեր, նվակախումբեր ու արվեստի զանազան խմբակներ, որոնք կազմագերված են զանազան ծերնարգներ ու ցուցահանդեսներ, ինչպես նաև կազմագերված է այլազան դասախոսություններ և սեմինարներ։ Հոյթան իր խոսքն լեզագետի ժողովրդին փոխանցելու համար նախ ունեցավ հայտադ բարբերաթերթը, որը հետագայում վերածվեցավ Արմենիա ամսաթերթի, շաբաթաթերթի, ապա երկ շաբաթաթերթի և ներգայիս Armenia Media ընկերակցութենեն ներս ամսաթերթի։ Այսօր գողքին դարիներու ընթացքին Սարդարաբադի ցային և Ազդամարդի ցային ռադիոժամերը, իսկ ներգայիս Armenia Media ընկերակցությունը իր զանազան կառույցներով եղան գազմագերբության կարոշչական և հաղորդակցական միջոցները։ Այս կառույցներու հարաբերման ու հաջողության համար գազմագերբվեց են հաջող խրախճանքներ ու բարեհանդեսներ։ Հոյթայի գազմության առաջին դարին իսկ հիմը թրվեցավ բադանեգան խումբինը, որ հետագային վերածվեցավ հոյթա քալե բադանեգան միության, որը սկսան համախմբվել Սիդնի հաստատվող բադանիները ստանալու համար ազգային դասերագություն։ 1979 թվականին գազմվեցավ Ավստրալիո հոյթա երդասարտական միությունը ու գազմվեցավ Ավստրալիո երդասարտական միության գետրոնական վարչությունը, որը սկսավ հովանավորել և գազմագերբել երկու միության կորձունեությունը։ Դարիներու ընթացքին բադանեգան ու երիտասարդական միություններ են բազմաթիվ հայորդիներ, գադարելով իրենց աշտակցեգանի երդումը, անցան հոյթա շարքերեն ներս ու փերին իրենց նպաստը գազմագերբության աշխատանքներուն։ Դարիներու ընթացքին այս միությունները գազմագերբեցին ազգային բազմաթիվ խրախճանքներ, ինչպես փետրվարյան աբստամբության, խանասորի արշավանքի, բանկոթոմանի կրավման անմահ հերոսներու հիշատակներուն նվիրված և այլն։ Անոնք հաջող կազմագերբեցին փողոքի ցույցեր, ընկերային հավաքույտներ ու փանագումներ։
Բարիներուն տածքին գուսակցական կետնի վրա կարևոր թեմքեր այցելած են Ավստրալիա ու նվաստած են շրջանի գուսակցական ու ազգային աշխատանքներում։ Հայեղափոխական թաշնակցությունը Բարիներուն տածքին հյուրընկալած եւ դեսացություն ունեցած է թե ուդար եւ թե հայաստանի քաղաքական մեծաթիվ անձնավորություններու հետ եւ արձարձած է անոնց հետ հայության շահերը հետապնդող նյութեր։ Ավստրալիա մեջ հայաղափոխական թաշնակցության հիմնադրման 50-ամյակը իր հետ բերավ փարիկ ավստրալահայության և նորագազմ քաղաքի ազգային յանքը թերավ ավելի ամուր հիմերու վրա։ Այս կայլին շնորհիվ փարքավաճեցավ ու ուրջացավ քաղաքի ազգային յանքը և հիմնվեցան նորանոր միություններ ու գազմագերբություններ, ինչպես նաև այլազան հաստատություններ և իմաստնավորի վրթական հաստատություններ պատրաստելու համար վաղվան հայը միշտ պատրաստագամ ծառայելու նախ քաղաքի գարուցներու և ապա նորանգախ Հայաստանին ու հայթադիպ հանչադիրական պայքարին։ Այսօր այս սերունդեն շատերը կգտնվին առաջադարձ երկերու վրա ծառայելով մեր ժողովրդի պահանջներուն։ Հիսնամյակով ամրացած է քաղաքի ազգային կյանքը և հիմնադիր սերունդի ու անոր հաջորդող սերունդներու դեսիլքը դարձած է իրականություն և այսօրվան իրականությամբ, երբ դադավին ոտնագող կմնան հայ ժողովրդի արդար իրավունքները, այդ դեսիլքը պետք է փոխանցվի նոր սերունդին, որպեսի անոնք ևս նույն ուշքնությամբ ու հավելյալ թափով հարաճ տանին ազգային աշխատանքները, մինչև որ իրագործվին հայ հեղափոխական թաշնակցության ծրագրով սահմանված մեծ նպատակը, ստեղծվելով միացյալ, ազատ ու անկախ Հայաստանը։ Փառք ու բադիվ դարված այս մեծ աշխատանքին ու հարաբերություն այս կորձի ապակային, թող հավեր ժաբրի հայ ժողովուրդն ու Հայաստանը իր ազգային բոլոր գարիցներով։ Shabbat shalom, peace, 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 pe